Իմ զաւակ, մի շարունակիր ոլորել։ Թույլ տուր, որ ես հիմա աղոթեմ քեզ համար։ Աստուած ինքն է ուզում, որ դու այսօր լսես այս աղոթքը։ Տէր, դու գիտես նրա բոլոր անհանգստություններն ու ցաւերը։ Դու գիտես նա այն ծանր բեռը, որը նա կրում է իր սրտում։ Խնդրում եմ, հիմա անձամբ մխիթարիր նրան, վերցրու նրա տխրությունը։ Խնդրում եմ, հեռացրու նրա վախերն ու անհանգստությունները, շրջապատիր նրան քո խաղաղությամբ, ինչպես պաշտպանիչ վահան։ Տէր, դու գիտես յուրաքանչյուր իրավիճակ, որի հետ նա բախվում է։ Դու նույնիսկ գիտես նրա գլխի ամեն մի մազը։ Խնդրում եմ, օրհնիր նրա կյանքի յուրաքանչյուր կողմը։ Օգնիր նրան անցնել այն ճանապարհը, որով նա քայլում է, լցրու նրա սիրտը քո սիրով ու խաղաղությամբ։ Ամենակարօրը, ներիր նրան, նրա ամբողջ ընտանիքին, նրանց, ովքեր եղել են նրանից առաջ, ովքեր այժմ նրա կողքին են, նրանց, ովքեր կգան նրա միջոցով։ Մաքրիր նրան երիտասարդության մեղքերից, թաքնված սխալներից, այն ամենից, ինչ նրան հետ է պահում։ Հեռացրու անեծքը, ծանրությունը, ցավը նրա հոգուց, նրա սիրելիների հոգիներից։ Պարգիր խաղաղություն սրտին, պաշտպանություն տանը, նոր կյանք քո շնորհքի մեջ։ Եթե ընդունում ես այս աղոթքը, գրիր ամեն մեկնաբանություններում, կիսվիր այն մեկի հետ, ում սիրում ես։ Այսօր օգնությունը կգա։